Պարոն վարչապետ, դուք հայտարարել եք, որ առաջադրվում եք առաջիկա ընտրություններին եւ կուսակցությունը նոր մոտեցում է ըստ էության ցուցաբերում թեկնածուների հավաքագրման հետ կապված։ Կխնդրեմ պարզաբանել դա ինչով է պայմանավորված եւ գումարի չափը կես միլիոն կուսակցականների դեպքում եւ 1.5 միլիոն անկուսակցականների դեպքում, ինչպես է այդ գումարը որոշվել, այդ չափը, այդ գումարը ինչ է լինելու, արդյոք այստեղ ինչ-որ կոռուպցիոն դրսևորումներ չեն կարող լինել։ Ինչ կոռուպցիոն դրսևորում։ Նախ ասեմ, որ այն ինչ որ դուք ասում եք նորություն, ոչ մի բան նորություն չի։ Այսինքն այդպես միշտ տեղի է ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեպքում, այլ բան, որ թե ինչքանով է դա հանրային ուշադրություն գրավել, ինչքանով ոչ։ Իմիջիայլոց ուզում եմ ասել հերթական ընտրությունների պարագայում, օրինակ 2017 թվականի հերթական ընտրություններում մենք նույն սկզբունքով ենք արել, որովհետև մեր կանոնադրության համաձայն էլ մենք արտահերթ ընտրությունների դեպքում, քանի որ ժամանակացույցի խնդիր կա, ցուցակը մի քիչ արագացված ռեժիմով է ձևավորվում, իսկ հերթական ընտրությունների դեպքում ավելի, այսպես ասած, տևական պրոցեսի արդյունքում մենք փաստորեն 2026 թվականին նախորդ հերթական ընտրությունը, որին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մասնակցել է, եղել է 2017 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները եւ մենք ամեն ինչ նույն ձևով ենք արել։ Երկրորդը, առաջադրումների վերաբերյալ թեկնածուները միշտ էլ այդ առաջադրման վճարը իրականացրել են, որովհետև մենք քարոզարշավ ենք, չէ, իրականացնելու։ Մենք պետք է նաև մեր ներդրումը ունենանք, բա ով է ֆինանսավորելու։ Իհարկե մենք դրամահավաք էլ կկազմակերպենք եւ 17-ին էլ ենք կազմակերպել, 15-ին էլ, բայց դա նաև նրա համար է, որ մենք թե որևէ մեկը եթե թեկնածություն է առաջադրում, պետք է նաև ֆինանսական ներդրում ունենա, ընդ որում պարտադիր չէ անձնական, որովհետև մեր սկզբունքը հետևյալն է, որ թեկնածու լինեն նշանակում է որոշակի առաջնորդություն։ Հետևաբար յուրաքանչյուրը կարող է կանխավարկածով իր միջավայրում, եթե անձամբ ինքը այդ որոշումը չի կայացնում, իր միջավայրում դրամահավաք կազմակերպել, ընտանիքի անդամներ, ընկերներ եւ այդ ներդրումը անել։ Ինչու կուսակցականներին 500,000 դրամ, ոչ կուսակցականներին 1 միլիոն 500,000 դրամ, որովհետեւ կուսակցականները այս ընթացքում վճարել են անդամավճար, որպեսզի անհավասարություն չլինի, մենք հաշվարկել ենք մոտավորապես տարբերությունը, որ նույն վիճակին լինի, ներառյալ այս ընթացքում կուսակցականների վճարած անդամավճարները, որպեսզի հավասար պայմաններ լինեն բոլորի համար։ Շնորհակալություն, Աննա Զախարյան, Հանրային հեռուստաընկերություն։ Պարոն վարչապետ, կխնդրեմ Ադրբեջանի տարածքով Հայաստան տեղափոխվող բեռների հետ կապված մի քիչ մանրամասնեք։ Առաջին խմբաքանակը փաստորեն գիշերը հասել է։ Ճանապարհին ինչքան կա առաջիկա որոշակի ժամկետի համար պայմանավորվածություններ կան, թե չկան, ու դա ինչքանով շարունակական կլինի, եւ արդյոք միայն խոսքը ցորենի մասին է։ Գիտեք, քանի որ իրավիճակը անսպասելի եւ դինամիկ զարգացումներ են ունենում, ամեն օր բան է փոխվում, որտեւ ի սկզբանե նախատեսված էր, որ Ղազախստանից պետք է գա առաջին գնացքը, ընկալումն այն էր, բայց դրանից հետո պարզվեց, որ Ադրբեջանը նման հնարավորություն տալիս է նաև Ռուսաստանից եկող գնացքներին եւ հիմա Ռուսաստանից որոշակի ապրանքախմբերի այդ ճանապարհով Հայաստան արտահանելու վերաբերյալ ես գիտեմ, որ հայտեր են գեներացվում եւ ըստ էության ստացվում է, որ հոսքերը սկսում են վերադասավորվել եւ Ադրբեջանով Հայաստան հասնելու համար եւ մինչդեռ Ղազախստանի ի սկզբանե նախատեսված շարժակազմը դեռ տեղ չի հասել, այսինքն մինչեւ հիմնական առիթ հանդիսացած շարժակազմը տեղ հասնի, դրանից առաջ ենթադրում եմ, որ գուցե թե էլի շարժակազմեր լինել։ Նկատի ունեմ իրավիճակը անդադ փոխվում է, որովհետև նորանոր հայտեր են առաջանում, հիմա պետք է նաև գործնականում պարզվի, թե արդյոք հակառակ ուղղությամբ էլ ապրանքներ ինչպես են հոսելու, այսինքն Հայաստանից, Վրաստանով, Ադրբեջանով դեպի Ռուսաստան կամ Ղազախստան կամ այլ երկրներ, եւ համոզված եմ, որ ժամանակի հընթացս տեղեկատվությունը, հանրությունը այդ տեղեկատվությունը կիմանա, եւ ես կարծում եմ, որ իրոք շատ մեծ եւ կարեւոր իրադարձություն է տեղի ունեցել եւ պիտի իմ գոհունակությունը կրկին արտահայտեմ դրա վերաբերյալ, եւս մեկ անգամ արտահայտեմ մեր պատրաստակամությունը Մարգարա-Կոռնիձոր եւ հակառակ երթուղով ապահովել թուրքական եւ ադրբեջանական բեռնատարների անցումը Թուրքիայից Ադրբեջան եւ Ադրբեջանից Թուրքիա։ Հաջորդ հարցը Ազատություն ռադիոկայան։ Պարոն վարչապետ, քանի որ մոտենում է հեծի վերաբերյալ հանրային ծառայությունները կարգավորում։